Հատվող զուգահեռների մեջտեղում հայտնված մարդկային իրական ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Դրսի աղջիկ, այսպես է բնութագրում Տիկին Նորան իր նախկին հարսին։ Ինչպես Տիկին Նորան է ասում, Անին այդպես էլ տան հարս չդարձավ։ 2015 թվականի ապրիլին Անին թողեց 5-ամյա դստերն ու փախավ տնից։ Հարսին գտնելու ցանկությունը մեծ է, իսկ հնարավորությունը փոքր։ Տիկին Նորան կասկածում է, որ որդին գաղտնի կապեր ունի կնոջ հետ։ Արդեն քանի ամիս է, կորած հարսին գտնելու համար Տիկին Նորան պատրաստ է ամեն ինչի, անկախ որդու ցանկությունից։ Դերսում թե ներսում, կիսաբաց լուսամուտներից ներս, մեր հյուրը չի կողմնորոշվում, իր հարսը որտեղ է, և այսօր փնտրտուքները նրան բերել են Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավար, որտեղից որոնումը շարունակվում է։ Դիմավորում ենք մեր առաջին հյուրը, Տիկին Նորա Պետրոսյանն է։ Բարի երեկո։ Եվ այսպես ամուսնությունը ձեզ պարգևում է երկու որդի, որոնցից մեկի ամուսնությունն էլ այն անհանգստությունը, որում դուք այսօր ապրում եք։ Այո։ Արմանը և Արան էին որդիները։ Ինչպես ընտրեց Արմանը կնոջը, ով էր թեկնածուն։ Թեկնածու չի ունեցել, ծանոթացել են պատահական։ Ինչպես։ Դրսում։ Ու դեց մի 3-4 ամիս շփվել են, եկել է մեր տուն, գնացել են, ու ծնյան օրը դեկտեմբերին 9-ին։ Հավանություն տվել էիք այդ շփման ժամանակ ապագա դեր թեկնածու հարսին։ Դից վատ չէ, չի ասի թե վատ էր, որտեղ ինքը բայց չեկել ասում, որ լավ էր։ Մի ներքուս զգում էի, որ ինքը ոնց որ դրսի հետ ավելի շատ շփում ունի, էլի դուրս իրան շատ է։ Այ ինձ դա այդ արտահայտությունն է հետաքրքիր, որը այսօր վերտարություն է որպես մեզ մոտ։ Ինչ է նշանակում դրսում թե ներսում։ Դրսի հետ կապը որն է, ինչ նկատի ունեք այդ արտահայտությամբ։ Ասես, որ մեր տուն գալիս էր, շատ ուշ էր իրանց տուն գնում, շատ ուշ։ Նույնիսկ մենք արդեն բոլորս քնած, ինքը դեռ մեր տան էր անում։ Ես իմ մոտ ոնց որ այդպես մի բան առաջացա, որ այս երեխեն եթե մի քիչ պատասխանատվություն ունենա, մի քիչ իրացնողին պատասխանատվություն ժամանակին իրաց տանը կաններ։ Իսկ նույն ծնողը չէիք հետաքրքրվում, ինչի այնուամենայնիվ չունի անհանգստություն, թե որ ժամին եւ ուրեմն։ Չէ, ես իրան ասել եմ, ասում եմ Անի ջան, ժամանակին գնաց երթուն, ինքը պատասխանում է, որ մերոնք չեն անհանգստանում, գիտեն, որ ես այստեղ եմ։ Ահա։ Դե որ ձերոնք չեն անհանգստանում, գիտեն, մեր տունն է, ես էլ չեմ անհանգստանում, որ դրսում ես, տան մեջ եք, ես էլ բնականաբար ասացի միգուցե երեխայա, երեխայա։ Միջև որ ժամներ մնում ձեր տանը, որ դա միջև ասեք 12-ը, 1-ը, ես իմ 2-ը երևի թե ես քնած էի անում։ Տիկին օրա կներեք, մինչ այդ նշանված էր թե ուղակի։ Չէ, ուղակի գալիս գանում էր։ Իսկ դու չե՞ք հարցնում, չե՞ք այդքան երկար մեր տունը մնում։ Նեց անմիջական էր մեր տան մեջ ինքը արդեն, ու ասեմ, եթե գաղտնիք էլ չի, որ մի ծանոթացակ իմացակ, որ իմ մայրական կողմին էր, նեց մի թե բարեկամություն կա։ Ուստենց իրան ոնց որ սիրել ենք, որպես երեխա մեր տան մեջ իրան սիրել ենք։ Այդ արդեն որ իրա ծնողը տեղյակ էր, որ ուշա գնում, մեր տունը երկար ամնում, որ անհանգստություն չէր, գիտեին, որ մեր տանը ապահովա, ես էլ տենց այդքան շատ չի անհանգստ։ Իսկ որ գնում էր իրանց տուն, մենակով էր գնում, թե ուղեցում եք դուք։ Չէ, տեղաստանում էր, իրանց տուն հետ գալիս։ Բայց ինչ եք ասում դրսի կյանքիով զբաղվող մարդ։ Հիմա ես չգիտեմ, ինքը դրսում է, թե դրսում իրան փնտրեմ, թե ներսում Հայաստանի մեջ փնտրեմ, թե Հայաստանից դուրս։ Մենք դեռ կհասնենք դրան։ Ամուսնած, նո ամուսնանալը մի քիչ վերանբարձ է ձեր հարսի եւ որդու դեպքում ասելը։ Նրանք հարսի ծննդյան 21-րդ տարեդարձին փախչում են միասին։ Հա։ Ուր գնում են Քաջարան Մորքուրիստուն։ Ձեր մորաքրոջ տուն։ Իմ մորաքրոջ տուն։ Ինչի ընտրությունը հենց։ Ինչի մորքուրիս տղայի տունը։ Ահա, ինչի ընտրությունը հենց այդ տան վրա կանգ առավ։ Չգիտեմ, ծնունդից հետո հենց հարսից քեղու տղայի մեքենայով են գնացել, այսինքն իբրև իրանց ասելով զրուցել են մեքենայի մեջ, ասին են դե լավ, էլ արի այսօր հենց կազմակերպենք ձեր ամուսնությունը։ Էլ չի երկարի, էլի ես ինչ որ ասած, դες չի երկարի։ Ուստի հենց իրանք փախան։ Փախան գնացին։ Ինչպես դուք իմացաք լուրը։
իրա հոր քեղու տղան է կամեր տուն, բա շատ ուշ, բա գիտես ասում է, անին եք մանգալի, որտեղ անին, ասի, ծննդին ես էլ էի գնացել, հարսի, այս ծննդին ես էլ էի գնացել, ասի, դեմ եք որ եկանք տուն, Արմանի ես թողել եմ ձեր տանը, ես ինչ իմանամ, անին հիմա որտեղ է, բա հիմա ես կարամ ասեմ, Արմանը որտեղ է, դուք ասում եք անի որտեղ է, ես չգիտեմ, եթե ինչ-որ մի բան կա, պարս խոսա, ասա էլ, ես իմանամ, մի գուցե փախել են իրան, կամ ինչ-որ մի բան, որտեղ անդադ իրանք այդ հարցը ես զգում եմ, որ շոշափում են, էլի, ասաս չէ, տենց բան չկա, որ շատ ստիպեցի, ասում է, դե էլ ինչ ասեմ, հա, նորա, իրան գնացել են, իրանք փախել են, գնացել են, դե ասին, որտեղ բա քաջարան են գնացել, ասի դե լավ, էլ որ իրա ծորաբար աղջկա ծնողը կգնա հետևից, չէ, դե ասի դե աղջկա ծնողը տենց չի գնում, ես ուր գնամ, դե որ տենց են որոշել, թող տենց է լինի, իրանց կամքը թողնի, ինչ անց, երիտասարդ են, ուզեցել են, այս օրը իրանց ծննդյան օրը լինի, իրանց ամուսնության օրը թող էլ լինի, ու տենց ես համակերպվել եմ այդ մտքի հետ։ Լավ, ինչպես այնտեղից ձեզ հետ կապվեցին, ասացին, որ առաջին դեմքով արդեն, ոչ թե դուք ինչ-որ մեկից կասկածներ լսեցիք, ինֆորմացիա, որը ինչպես գիտենք միջև տեղ է հասնում, դարում է մի քիչ ավելի մեծ, քան իրականում կար։ Ես հետո զանգեցի հարսիս, հեռախոսին, ասի Անի, որտեղ եք, ասաց քաջարանում եք, ասի Անի ջան, դե ես ձեզ ասենեմ, չէ, որ այս պահը հնարավոր չէ, էլի դու այդ բանը չպետք է անեք, էլի անեք, բայց ոչ հիմա, ասաց դե բա էլ ստենց ստացվեց, դե որ տենց ստացվեց, ասի դե բարին։ Իսկ ինչ էր ստացվել, իհարկե ձեր բարեկամների տանն էին, ձեր հարազատները ձեզ պիտի այնտեղից ինֆորմացիա ուղարկեն։ Ճիշտ, նա իմ մորքուրի տղան, ասաց Նորա ջան, եկել են, բայց մեր տունը ոչինչ չկա, չի եղել, ես ոչ մի բան չեմ կարող ասեմ, դու գիտես քո հարսը, ինչ ճիշտ, նա ձմեր եղանակ է շատ վատ, ասի երեխեն եկել ա դամաշնիկով ու բաց շորերով, երեխուն անպայման շոր կհակցնես, կուղարկես, բա ասաց, դա չպետքա դու ասես, որ ես անեմ, ես անպայման կանեմ, ու տարել էր հարսին ծապոկները, շորերը, շուբայը ավել էր, հակցրել է, տենց հաջորդ օրը եկան մեր տուն, ու տենց ու ճանապարհից եկան մեր տուն։ Գիշերել էին այնտեղ։ Ես ոչ մի բան չեմ տեսել, իմ տղայի ուզածն ա, թող իր ուզածով լինի, իր համար լավ կին լինի, առաջին հերթին ես տղամարդուն հետևին ուզում եմ տեսնել լավ կին։ Ձեր տղան սիրում էր ձեր հարսին։ Հա, սիրում էր, ես ընդհանրապես ոչ մի հարցում, ոչ մի տեսակի հարցում չեմ անդեմացել իրա ոչ մի բանի, որտեղ իրանք զգացել են, որ իրա սիրում են։ Ով էր իրականում այդ դրսի աղջիկը, որտեղից եկավ և ուր էր պատրաստվում գնալ, փոքրիկ դադարից հետո մենք կշարունակենք բացահայտումները, երկրից իր մեկ թոք շոուի տաղավարում, հեռու մի գնացեք։ Գլխավորն այս աշխարհում այն չէ, թե որտեղ ենք մենք կանգնած, այլ այն, թե ուր ենք մենք շարժվում։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում և կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ են կանգնելու ձեր կողքին ցանկացած ճանապարհին լինելու ժամանակ։ Դե ինչ, շարժվենք առաջ, ընդամենը մի քանի ամիս համատեղ կյանք ունեցաք հարսի հետ։ Մինուճար աղջիկ է եղել, այսինքն իր հայրիկի և մայրիկի միակ երեխան։ Միակ աղջիկներ։ Դրանով էր պայմանավորված, որ ձեր որդին Արմանը և Անին տեղափոխվեցին հենց նրանց հետ ապրելու։ Մի երեք ամիս հետո մենք գնացինք հյուր իրանց տուն, ու իրանց ես թողել եմ այդտեղ, այդտեղից ես ու ամուսինս տեղ գնացինք, հետ եկանք, որ իրանց վերցնենք, բերենք մեր տուն։ Զոքան չի ասաց Նորա, ինչ կլինի, երեխեքի հետ որոշել եք, մնաք մեր տանը, մեկ քեզ ունես էլի մի տղա, կամուսնացնես շուտով, երկու հարս մի տան մեջ չի ըլնի, իմ աղջիկը մի մինուճար աղջիկա, մնա մեր հետ։ Ասի դե եթե դուք տենց ճիշտ է գտնում, իմ տղան տենց ուզում ա, հարմար ա գտնում, իրա պրոբլեմն ա, թող մնա, ես բան չունեմ ասելու։ Ինչպես էիք գտնում։ Ձեր դեպքում ինչպես որդին կամենար։ Ինձ համար չէ, ինձ համար դա հաճելի չէ,
բայց որ իրանք նստել էին իրար հետ խորթակցել էին, խոսել էին, ես չէի կարա տենց վիճեի, վիճաբանության մեջ մտնեի, չեմ սիրում տենց բաներ, ասի դե ձեր, եթե դու մեծ եք, ծնողներ եք, եկել եք այդ եզրակացության ձեր երեխան մեկնա, բայց ինչ ճիշտ նա, ես միշտ որ միջև իրանց այդ երրորդ ամիս, որ գնացել են իրանցնում, այդ ընթացքում, որ դուրս էին գալի, ման էին գալիս իրանք, միշտ ես ասում է, Անի ջան, դու տանը մի երեխա ես, որ դուրս է գալիս, գնում է կաֆե, ման է գալի, մտեք մի հատ ձերտուն, դուրս եկեք, էլի, թող քո ծնողները քեզնից կարող չմնան, դու մենակ ես եղել իրանց համար, հլա ասեք ես, որ դու արմանը տունը չինում, արան տունն ալնում, ես իրանով զբաղվում եմ, այդ մի օրա թե, երկու օրա թե, երեք օրա, որ արմանին չտեսնեմ, արան իմ հետ է, թեկուզ ամեն մեկը իր տեղը ունի։ Այդ երեք ամիսների ընթացքում հարսը ինչ տպավորություն տվեց, իվերջո կենցաղը շատ-շատ բան է փոխում հարաբերությունների մեջ։ Այդ ընթացքում, որ ասեմ ինքը տենց կենցաղային, պահերնում, որ մեկ էր տեսներ իրա համար կվեր կենար խմոր եղեն, կպատրաստեր, մանկանես, տենց սիրում էր, տենց աներ, բայց չեր անում, տենց անող չեր էլ ինքը, սիրում էր հիմնականում կարտ խաղար, սիրում էր տղաների հետ ու հիմնականում, միջև գիշերվա երկուսը, երեքը կարտ էր խաղում, դրանից հետո… տղաների նկատի ունեք ամուսնու ընկերոջ։ Ամուսին, հա, ասիք տեք քոր հետ, ամուսին շուտ էր քնում, տենց չէ, երկար չէր մնում, զբաղում էր, իրանց է, ու միշտ ինքը իրանց հետ էր ալնում, էլի։ Վատբան եք տեսնում դրա մեջ։ Դե եթե հարս միջև ժամը գիշերվա երեքը, չորսը կարտա խաղացե։ Կներեք ձեր որդին ոնց էր նայում, որ ձեր իրա հարսը ընկերների հետ կարտ էր խաղում, ոնց էր նայում դրան։ Ասեց ընկերների հետ էքրոջ հետ, չէ, կարտ էր խաղում։ Ձեր որդին ոնց էր նայում այդ ամեն ինչը։ Միասին է խաղացել, բայց ինք հոնց էր նամասը, բոլորը տղա ու իրա կինը գիշերվա հազարին նստած կարտ են խաղացել։ Որպես զույգ, որը ընդամենը գուցե մի քիչ ավելի մոդերն է։ Մեր տղաս հարսը իր ամուսինը, մեկ էլ մեր տղայի մի հատ ընկեր ունեն, որ ասեք մեր տան անդամ ընկերության շրջապատը եղել, ավել մարդ չի եղել։ Հա, մեր տան մեջը։ Լավ, մի քանի ամիսանց, հասկանալի է ինչքան ամիսանց, ծնվում է նրանց միակ երեխան այս պահի դրությամբ, Անյուտան։ Միջև Անյուտայի ծնվելը, որ իրանք տեղափոխվել են իրանց տուն։ Անի հայրական տունը։ Անի հայրական տունը մի քանի և մի չորս, երեք-չորս ամիս հետո մի հատ ասեք խոսակցություն եղավ մեր մեջ, ես գնացի իրանց տուն, հեռախոսը զանգեր էր անում, հաճախակի աննպատակ այդ աղջիկը սիրում էր, հոբի ունի, հեռախոսներով զանգի, փակ համարով, տենց էլ ինչ-որ տենց բաներ սիրում էր անել, ու գնացի իրանց տուն, մի օր ասացի ինչի համար է, այդ ինչի համար է տենց բաներ անում, վերջապես վերջ տվեք, էլի, ձեր ուզածը որն է, ու ստենց, որ մի քիչ ասեք տեղ ես բարկացա իրանց վրա, որ տենց բան չի կարելի, իրան մերը ինչ ճիշտ է, ինձ իմ տղայի մոտ վիրավորեց, ասաց, դու ինչ ծնող ես է, ինչ ես այլ քո տղայի համար, ինչ ես այլ, ասի, ինչ պետք է անեի, տղայա, պահել եմ, մեծացրել եմ, հիմա չէր աշխատում, մտա կոմբինատը, աշխատանքի, մեր տունը մի ամիս չաշխատած, տարակ ձեր տունը, ձեզ հալալ լինի, թող աշխատի իրա ընտանիքով ապրի, ես ուրիշ ինչ պետք է անեմ իրանց համար, արել եմ մեծ դրանց հետո ոնց որ շորեր բերելու օրը խնամականչ մեծ արել եմ, բա դու մենակ արայի համար ես մտածում, դու մենակ արայի համար ես անում, ուստեց երեխեքին հալարում էր, այդ հարցով միշտ լարել երեխեքին, ես այդ պահից հետո, որ ինքը ինձ վիրավորեց ու իմ տղան լռեց, ես իրանցից շատ խիստ վիրավորվեցի ու տնից դուրս եկա, ասեց դու ինչ ծնող ես, դու էլ ծնող ես կոչվում, ու ես դուրս եկա, ասի տղա ջան, եթե ես ծնող չեմ, քեզ համար իրանք հարմար ծնողներ են, իրանց հետ գնա, ապրի, ինձ հետ կապ չունենաս, ու ես վիրավորվել եմ, դուրս եմ եկե, ճիշտ է, ծնվել է իրա աղջիկը, ես ժամանակ իրանց տուն չէի գնում, չէի գալիս, չէին խոսում, իրանք ինքը մեզ դրսում տեսած տեղը չէին խոսացնում, ճանապարհը փոխում էին, որդին, այո, միասին, իմ որդին էլ միշտ ասում էր, ես ոչ հա ուղեղը մցրել էին, որ ես ծնող չունեմ։ Լավ, հիմա ձեր հարցն ինչպես դուք եք ասում, անհասկանալի ուղղությամբ է գնացել, թե դրսում է, թե դերսում, դրա կասկածները ունեք, որտեղ է որդին։
Երևանում հիմա Երևանում։ Եվ ամենակարևորը երեխան, որը մեծ է արդեն բավականին, 5 տարեկան է, Անյուտան։ Անյուտան, հա։ Դուստրը նրանց, ձեր խնամքի տակ է հիմա գտնվում։ Այս պահին, այո, բայց ասեմ, քանի որ երեխան իրանք ապրել են իրաց հայրական տանը, ես դա չեմ կարայ էլի, չասեմ, որտեղ որ ապրել են այդտեղ բնական է, իրան մայրը ավելի մեծ իրախտիկա ունեցել, չէ՞ պահելուն, ավելի շատ է պահել։ Որքան է երեխան այնտեղ եղել։ Երեխան միջև 2.5 տարեկան երեխայի հետ ես տենց շփում չեմ ունեցել, որտեղ եղել է շատ պահի, որ փողոցում հանդիպել են, դե Փաղապան փոքրիկ քաղաք է։ Իրանք երեխայի ճանապարհը ուղել են Գալասկով հեծանիվով, երեխուն ճանապարհը փոխել են, որ ես չտեսնեմ երեխան։ Որքան ժամանակ է երեխան հիմա ձեզ մոտ է։ Ապրիլ ամսից։ Ինչի պատճառով երեխան հայտնվեց ձեր տանը։ Մերը գնացել էր եկել էր իբրև Երևան աշխատելու, հենց էր ասել տանը, դե հերն էլ ասաց երեխուն կբերես մեր տուն մի հատ տեսնեք, թե հա կբերեն, բերեց ու տենց մնաց մեր տունը։ Մինչև դա ոչ մի խոսակցություն, որ երեխան ձեր մոտ պիտի լինի։ Չէ, հետո 2 օր հետո եկավ զուգանչ, ասաց դե ես տուն չունեմ, ապրելու տեղ չունեմ, որ ես երեխուն պահեմ, հնարավորություն չունեմ, երեխեն ձեր երեխենա, ես թող մնա ձեր մոտ։ Լավ, երբ հասկացաք, որ հարսը ի վերջո գոյություն չունի, տեսադաշտից հեռացել է։ Հենց ապրիլ ամսից էլ ինքը չկար։ Հարցնում էիք Արմանին ուր է։ Ասում էր ինքը Երևան աշխատում է, ես էլ շուտով գնալու եմ։ Մենք եկեք հասկանանք, թե տեքրոջը ինչն էր կասկածի տեղիք տալիս, որ նա ստիպված եղավ հարսին հետևելու, հայտևելու արդյունքում ինչ ինֆորմացիա ունի, մենք միասին կպարզենք հենց հիմա Արա Ազատյանից։ Բարի երեկո, այդ կարտի սեղանի շուրջ նստածներից մեկը հենց դուք էիք։ Այո։ Ձեր համար էլ էր տարօրինակ, որ եղբոր կինը ձեզ հետ մինչև գիշերը ուշ կարող էր կարտ խաղալ։ Շատ տարօրինակ։ Խաղաթուղթ ավելի ճիշտ, հա։ Ինչ տեսակ էր, ընկերական էր։ Ընկերական էր, բայց այդ խաղը այն խաղը չի, կամ այն կոլեկտիվը չի։ Իսկ ինչ խաղ էիք խաղում, որ դա այդ խաղը չի։ Կարտը լինի, թե բլոտը լինի, ինքը ներկայանի այդ խաղը։ Տղաների մեջին ինքը։ Դե ինչքանուզ մա լինի ընկերական, բայց դա ասեն տղաներ է, պորտկալ կա, այնտեղ հայոյան կա, իսկ ձեր եղբայրն ա մի քիչ թույլ պահել իրան, որ թույլ ա տվել կինը լինի թեկուզ եղբայր կամ ընկերներ, կապչունի առհասարակ։ Այս թույլությունը եղել ա ձեր եղբորից կներեք իհարկե, որ ցենց ասում եւ ձեր տղայից, որ նախ ինքը այնքան թույլ անձնավորություն ա եղել, որ թույլ ա տվել զոնքաչը ձեզ վիրավորի, չի վեկացել նա, թե զոնքաչին ինքը հավտակի ինչ ասի մորանում, այն մորը, որ լույս աշխարհը բերեց ձեր տղային։ Դուք ինչից դրթված կամ ինչից հետո ստիպված եղաք հարսին հետևելու, հասկանալու համար նրա ով լինելն ու ինչ լինելը։ Միշտ հեռախոսը հեն էր անկանջին։ Երբ տենում էր հեռախոսը անկանջին, իրան մի ձևի տարօրինակ էր պահում։ Դրանից դրթված ես ասի պիտի հետևեմ։ Հետևեցի, ասես գնում եմ դասի։ Հետևից գնացի, մոտավոր մի կես ժամ հետո ես հասան դե Իրանից հետո։ Ընդեի զանգիկ, թե հլը տեղ չեմ հասել, բայց իրա ասելով ինքը պիտի դասի լիներ։ Հետո ո հետ եկա, հեռախոսը խոսում էր։ Կասկածները ինչ որ մի օր ձեզ առիթ տվել են համոզվելու նրա ոչ այն տեսակ լինելու մեջ, որը գիտեիք։ Կասկածենա, որ անձամբ ինքը սայթով։ Ես տեսել եմ ուրիշի սայթում իրա նախկին ընկերոջը սայթը նկարները նայելուց, իրա ընկերոջը հետ խոսելուց նկատել են, այդ նախկին ընկերոջը հետ, մինչև իմ աղբորը հետ ընկերություն անելը։ Իսկ եղբորը տեղյակ պահել եք։ Իհարկե, տեղյակ պահել եմ, ասելա, որ չի հավատում։ Ձեր խնամիների հետ խոսել եք տիկին Նորա։ Այո, ես խոսացել եմ։ Ինչն է պատասխանը, ուր է հարսը։ Ես ասացի, այդ Միլա ջան, ինչ անին, ինչ գործ ունի բանի այդ տղայի հետ, էլի անոցեր Արամիկի հետ ինչ կապ ունի, բան, մենք Արամիկի հետ ինքը հանդիպում ա, մենք դա
տեսնում ենք, տեսել ենք, ու ես մի անգամ հետևել եմ, զգացել եմ, որ Արամ գնացել եմ ինչ-որ բան մուծումներ անելու, Արամիկը իրանց հետևից մտելա այդ մյուս հարսից հետ միասին են գնացել երկուսով, Արամիկը մտելա իրանց հետ այդ պորչտան, այդ բանկը, մյուս բանկից գնացել եմ մյուս բանկը վճարներ մուծելու, այդտեղից գնացել այդ բանկը, հետո իմ հարս եկելա մեր տուն, իր կինը, ինքը մնացել է դրսում։ Ու ես դա տեսել եմ։ Իսկ ինչի էր մնացել դրսում։ Համոզված եք, որ Արամի հետ հանդիպելու համար։ Արամի, ինքը Արամի հետ հանդիպում էր, Արամի տունը միշտ կռիվ էր լինում, Արամի կնիկը տան մեջը միշտ լարված, միշտ վեճ, միշտ ասում։ Հա, երկուսն էլ արդեն ընտանիքներ ունեին։ Ընտանիքներով գիտեին, այո, նրանց ընտանիքն էլ գիտեր արդեն։ Իսկ ձեր եղբայրը, ձեր ոչին կասկածներ էր արդեն։ Չէ, ասում էր, տենց բան չկա։ Այնքան որ մի անգամ էլ դաժե Արամիկի մաման մանկապարտեզում է աշխատում, իմ թոլը հենց այդ մանկապարտեզն էր գնում։ Երեխուն մանկապարտեզի տանում էր, թե բերում էր, չեմ կարա ճշտույգ ասեմ, լսել եմ, ինքնա ասել, ես չեմ իմանում տանելուց, թե բերելուց, իմ հարսին դաժե ծեծել է մանկապարտեզի հայաթում, թե իմ տղայի ընտանիքից ձեր քաշի, այ աղջի, ինչ ես ուզում իմ ընտանի, իմ տղայի ընտանիքից։ Լավ, այսօր ձեր որդին փնտրում է իր կնոջ, թե ոչ։ Մտածում է առհասարակ այն մասին, որ երեխայի խնամքով ինքը չի զբաղվում, եղբայրը եւ եղբոր կինն են զբաղվում, դուք որպես տատիկ։ Զանգում է, զանգում է, գիտի, որ մեկ է, գիտի, բա ոչ չգիտի, զանգում է, երեխու հետ խոսում է։ Ընդամենը։ Հա, ընդամենը խոսում է։ Իսկ ձեր որդին ինչ է ասում, ուր է ձեր հարսը։ Ասում է Մոսկվա հիվանդանոցում անգիտակից պարկածա։ Դե ես ասեմ, այդ մա ի՞նչ է եղել։ Հիմա դուք ինչի եք կասկածում, որ դա այդպես է։ Հնարավոր չի, որ Մոսկվա ո՞նց պետք է նախի հասնել առանց ամուսնու, առանց մոր։ Եթե այդ երբ ընկավ հիվանդանոց, Ղափան Էրեբունի հիվանդանոցում պարկեց, այդ ո՞նց ստացվեց, որ առանց ծնողի ու առանց ամուսնու, այդ ո՞վ է այդ բարերարը, որ կարողացավ իրան տանել, հասցնել Մոսկվա ու 3 ամիս Մոսկվա անգիտակից պահում են։ Այս բոլոր հարցերի պատասխանները մենք կփորձենք ստանալ փոքրիկ դադարից հետո, երբ տաղավար կգա Արմանի ընկերներից մեկը, ով տեղյակ է պատմության մնացած մանրամասներին։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, դրսում թե ներսում։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, բարի երեկո։ Եթե մեզ նոր եք միացել այս պահին, ապա ծանոթացեք նախ եւ առաջ քննարկվող թեմային։ Դրսի աղջիկ, այսպես է բնութագրում տիկին Նորան իր նախկին հարսին։ Ինչպես տիկին Նորան է ասում, Անին այդպես էլ տան հարս չդարձավ։ 2015 թվականի ապրիլին Անին թողեց 5-ամյա դստերն ու փախավ տնից։ Հարսին գտնելու ցանկությունը մեծ է, իսկ հնարավորությունը փոքր։ Տիկին Նորան կասկածում է, որ որդին գաղտնի կապեր ունի կնոջ հետ։ Արդեն քանի ամիս է, կորած հարսին գտնելու համար տիկին Նորան պատրաստ է ամեն ինչի, անկախ որդու ցանկությունից։ Դրսում թե ներսում։ Սա է կիսաբաց լուսամուտների այսօրվա թեման։ Մենք փորձում ենք հասկանալ, որտեղ է այն հարցը, որը եկավ հարց, բայց չդարձավ հարց, ինչպես պնդում է սկեսուրը։ Այս պահին ուզում եմ հրավիրել Արմանի ընկերոջը, նաև տաղավար, Արթուր Փանոսյանին, դիմավորենք։ Բարի երեկո Արթուր, միջև ներկայանալը տաղավար, դուք ասել մի այսպիսի ֆրազ եք ձեզ թույլ տվել, գիտեմ, որ Արմանը չի ներելու ինձ գալու համար, բայց ես ուզում եմ այստեղից գոնե սառը ցնցուղ մոտ լինի իր համար, մոտավորապես եմ ցիտում այն ինչը։ Ինչի մասն է խոսքը, ինչի ձեզ չպիտի ների Արմանը, ձեր ընկերը։ Ես իմ դա ինքը չի ընդունում այս բանը։ Ինչը, եկեք հասկանանք, որտեղ մենք հիմա անընդհատ ինչ-որ բանի շուրջ ենք խոսում, բայց ոչ դրա մասին։ Անի պահվածքի, հա, մասին է խոսքը, ինչ չի, ինչ դուք գիտեք։ Ինքը մինչև այդ ամենը լնելը, ես այթով եմ իմացել ինչա կատարվում։ Ինքը սայթով իմ կնգան գրել էր, եկել եմ Երևան, աշխատում եմ, քեզ ուզում եմ տենամ, սրոշնի լուրջ բան ունեմ քո հետ խոսալու։ Ինչպես էր արձագանքել ձեր կինը։ Իմ կինը գրել էր, որ ինքը ստեցի հոկտեմբերյանա, որ գա, այդ վախնոր կտենան, կզրուցենք։ Մինչև այդ բան անելը ես մտում տեսնում եմ, էդի հետո Արայի հետ եմ սայթով զրուցում, Արան ասում է, ինչա կատարում, որ ես հետոց արդեն պատկացնեմ ինչ այլ է։ Եվ ինչ էր եղել։ Եվ մինչև այդ իմ կինը մի քանի անգամ իրան գրելուց, անի բախի չէ զանգում, քի չէ զանգում, այդ վախ իմ ընկերը Արմանը թազա սայթա բացում, մեզի դրուզայալնում, այդ այնց հետո նորից Անին գրում ենք մեր սայթով,
Անին պատասխանա, որ ինքը չի, անին մի օրվա ընթացքում այդ ամենելում։ Ինքը Հայաստանում չի, իր առունը ջուրադարը, անգիտակից Ռուսաստան պարկածա։ Ես ըտուց արդեն չեմ հավատում այդ ամեն ինչին։ Ու ասում եմ, էլ չզրուցեք իր հետ, ցո ամեն ինչ վերջացավ։ Այդ ամեն ինչի մեջ դուք խաբեպայություն եք դեսնում։ Այո։ Կարծում եք, որ նրանք ամուսիններով կանխավ բաժանվել են կամ կանխավ պայմանավորվել են, բաժանվել են։ Այստեղ երկու զարգացում կարող է լինել, կամ նրանք իրարից բաժանվել են եւ մտածել են, որ ամենաճիշտն է չասել, որ բաժանվել են, երեխային տան մորը, որ լինի ապահով ձեռքերում, ամեկը գնան իրենց կյանքը դասավորեն, կամ միասին ինչ որ մի ընդհանուր նպատակ ունեն, որը այնքան վատ նպատակա, որ բարձրաձայնել չեն կարող, որտեւ եթե որևէ լավ բան լիներ, ինչ կա, կգային կասեն, այ մամա ջան, որոշել ենք այս նպատակի հետևից գնանք, մեզ սաթար կանգնի մի փոքր մի տարի տարուկես է երեխային պահի, մենք մեր նպատակներն իրականացնենք։ Լավ, իսկ Արմանի հետ զրույցների ժամանակ ինչ է ասում Արմանը, որտեղ է իր կինը։ Ասում է ինձ զանգել, զանգում են, ասում են, տեղյակ են պահում իր հարազատները, որ ինքը վիճակը լավ չի, ծանրա Մոսկվայա, միջև այսօր է ասում Մոսկվայում։ Դուք ձեր խնամու հետ խոսել եք։ Այո։ Նույնը ձեզ են ասում։ Ես ասի, չէ, միչև ձեր զանգը ինքը ասում է, որ այդ ձևա է, այդ ձևա, իսկ ձեր զանգից հետո հրաժարվում է, ասում է, ես դից բան չեմ ասել, քո տղան ասում։ Լավ, ի վերջո լսենք մեր այդ զանգը, հա, ինչի մասն է խոսքը, դիկին այդ Միրա Էդմիլան ներերություն Գրիգորյան պատասխանեց եւ կիսաբաց լուսամուտներին հետաքրքրող բոլոր հարցերին, որոնք մենք փորձել էինք զանգը հարելով ուղղել նրան։ Լսենք մեր հեռախոսազրույցից հատված։ Հասել ինքը Երևան աշխատում էր։ Երեխուն ոնց է թողել երեխանի մոտ է իրական պոլիտիկայով, դա ցենտես կպահի։ Դա է շուղի ցենտես, երեխուն թողել է, ինքը երեխա չի թողել փախել։ Այդ երեխան 4-7 ամիս ես պահել եմ, այդ ոնց է դարել իմ երեխան թողել փախել է։ Ասում են ինքը բադ Մոսկվայա։ Ես ասել եմ, որ ինքը հիվանդա։ Իր տղային կանչեք հարցում արեք, ես էլ եմ ուզում իմանալ ինչ է ինչ ոչ։ Այդ չհասկացա, 4 ամիս երեխան ընտրա, ցենց արդեն անհանգստանում են, հա։ Ոնց է ուզնեն իմ աղջկան գտնեն, որ երեխային պահի։ Իր տղան շատ լավ է գիտի, իակին որտեղ է ինչա։ Այդ հարցեր տվեք իր տղային, մյուս անգամ ինձ զանգեք, չանհանգստացնեք։ Կներեք, ձեր տղան ձեզ հետ է ապրում, թե Երևանում է։ Հիմա Երևանում է։ Իսկ ձեր տղայի միջոցով չեք ուզում պարզել արդյոք իրանք միասին են, թե միասին չեն։ Ճիշտ է ասում եմ, փորձագետները։ Ում տունը։ Արտուրես տունն է հիմա մնում։ Արտուր ջան, դուք տեղյակ եք այդ ամշպատուց։ Եկեք բացեք էլ այս խաղակարտերը։ Որտեղ է Անին։ Անին ես չգիտեմ որտեղ, իմ ընկերն էլ կոնկրետ չգիտեմ։ Ձեր ընկերը ապրում է ձեր տան, դուք տեղյակ չեք։ Ձեր ընկեր ուրա գնում, ինչ է գնում։ Իսկ ինչ է ապրում այստեղ Արթուրը։ Աշխատում է այստեղ։ Այո։ Անկեղծ էս պատմությունից բան չեմ հասկանում։ Մենք ամեն դեպքում փորձեցինք նաև Արմանի հետ կապ հաստատել։ Երկար զանգա արելուց հետո Արմանը մեզ ընդամենը մի քանի բառ է ասել։ Շաբաթներ տևած այսպես փնտրտուկների արդյունքում ոչ մի էական բան, բայց ես առաջարկում եմ ձեր ուշադրությանը լսենք նաև այդ հատվածը։ Ես ասել եմ, թե որ այդ հարցը բաց է։ Ինքը ինչի է տանի թերացել։ Դա ոչ մեկի խնդիր է, ինքը չի հեռացել առաջինը։ Երկրորդն է, որ ասել է շատ իզուր ասել, շատ լավ գիտեմ, որ ուդաշը չեն տալի։ Անին չի հեռացել։ Լսեցիք պատասխանը որդու։ Դուք շփվում եք նրա հետ։ Արմանի հետ։ Հա։ Շատ քիչ։ Ես խնդրեցի հենց հիմա խմբագրակազմին ուղիղ կապ ստեղծել իմ եւ Արմանի միջեւ, եկեք տեսնենք, թե Արմանը արդյոք պատասխանի իմ հարցերին։ Բարի երեկո, Արման։ Ձեզ Հրաչ Մուրադյանն է անհանգստացնում կիսաբաց լուսամուտների տաղավարից։ Դուք այս պահին եթերում եք։ Ձեր մայրիկն անհանգստացած է սեփական թորնուհու որպիսությամբ, թե ինչպես պիտի լինի նրա կարգավիճակը։ Ո՞վ է զբաղվելու դասյարակությամբ երեխայի, Անյուտայի։ Ես զբաղվում եմ, այդ ոչ մեկի խնդիրներ չի։ Շատ լավ, դուք ունեք խնդիր, որը բացի ձեզանից ինչ-որ մեկինն է։ Ես չեմ պատասխանում, խոսամ այդ հարցերով։ Քանի միակ։ Շատ լավ, զանգել են։ Մեզ հետաքրքիր է ընդամենը ձեր դիրքորոշումը, դուք ինչ պատասխան եք տալիս մայրիկին, ով այսօր այստեղ նստած պատասխան է փնտրում։ Ես շատ իզուր, всё, ես շատ իզուր։ Ինձանից ես պետք է ես եկել եմ, չէ, ես ձեզ դիմել եմ, չէ, ուրեմն այդ հարցը տապում եք, всё, փակում եք այս մասը։ Դուք ձեր մայրիկին ունեք պատասխան տալու, թե ոչ։ Հա՞։ Մայրիկին, եղբորը, ընկերոջը ունեք պատասխան տալու, թե ոչ։ Ինչի համար պետք է պատասխան տամ որ։ Նրանք են այսօր այստեղ։ Տեքին նորա գուցե դուք զրուցեք ձեր որդու հետ, որովհետև Արմանը բացարձակ ցանկություն չունի ինձ պատասխանել ձեզ հետ կրկնել։ Ձեր չի պատասխանում, բայց այսօր էլի ասաց, որ Իրաքինը Մոսկվայում է, ես իր հետ կապ չունեմ, ինքը իր համար, ես ինձ համար Իրաքինն է Մոսկվայում։ Լավ, հիմա ի՞նչն է ձեզ անհանգստացնում, եթե Արմանը իր համար երջանիկ է, Նորան ենթադրենք իր համար է երջանիկ։ Ձեր անհանգստության առարկան ո՞րն է։ Երեխան։
Երեխա բա հիմնականում Զոնքաչ ինչի՞ չի ուզում երեխային վերցնել։ Չի կարա պահի, հնարավորություն չունի, չունի հնարավորություն պահել։ Արման, դուք լսում եք դեռ մեզ։ Չէ, ինքը ապրում է իր եղբորտը։ Արման, չի աշխատում։ Իր եղբայրն է իրան պահում։ Ես լսում եմ, որ Արմանը լսում է, բայց չի արձագանքում։ Այնուամենայնիվ, Արման, շնորհակալություն, որ գոնե պատասխանեցիք զանգին, անկախ նրանից, թե որ ինչ տեսակ էին ձեր պատասխանները։ Ես հիմնական իմ մոտը մնա, ես չեմ ասում թող չմնա։ Զրկենք, երեքան ես կպահեմ։ Դուք մորը ուզում եք գտնեք մայրությունից ձրկելու համար։ Մորը փնտրեմ, տեսնեմ, եթե մերը կարող է անառակություն անի, երեխու չպահի։ Բայց դու ներ չեք կարող ապացուցել։ Պետք չի այդ ձևի մայրը, դուք էլ ինչ որ փորձեք մորը հետ բերել, պետք չի նման մայրը լինի երեխայի կողքին եւ նման հայրը այդ երեխայի կողքին։ Ես պետք է ընդհատեմ, տվյալ դեպքում եթե խնդիրը պարզապես երեխային է վերաբերվում, դուք ցանկություն չունեք, եթե երեխային չեք ցանկանում պահել, դու կարող եք համայնքի ղեկավարությանը հանձնել երեխային, եթե մյուս տատը նույնպես ի վիճակի չէ ոչ ֆիզիկապես, ոչ սոցիալապես, ոչ մտավոր ձևով երեխայի դաստիարակությամբ եւ հոգսով զբաղվելու։ Իսկ ինչ վերաբերվում է ծնողական իրավունքներին զրկելու, համապատասխան Հայաստանի Հանրապետության օրենսդրության, պետք է ակնհայտ հիմքեր լինեն ծնողին զրկելու այդ իրավունքից, այսինքն ծնողը պետք է ոչ պատշաճ վարքով զբաղվի, ապրի, դրա հետ մեկտեղ պետք է ծնողը ի վիճակի չլինի, ինչպես արդեն նշեցի նախորդ նախադասությանս, հոգեպես, ֆիզիկապես եւ բարոյապես երեխայի դաստիարակությամբ զբաղվի։ Միայն այդ հիմքերի առկայության դեպքում կարող եք եւ իրավունք ունենաք ծնողին զրկելու ծնողական իրավունքից։ Ես ես մի հարց եմ ուզում ուղղել հասկանալու համար այնուամենայնիվ ձեր մտածմունքները որքան են խորը։ Դուք այսօր վիրավորված հարցի պահվածքից եք նման քայլերի դիմում, թե իրականում եթե իմանաք, որ այո, ձեր նախկին հարց կամ ներկա հարցը դեռևս անին, որոշակի առողջական խնդիրների պատճառով գտնվում է արտերկրում բուժհաստատությունում, որտեղ փորձում է դրանց վերջ տալ, առողջական հարցերը լուծել, ի՞նչ տեսակ է լինելու ձեր պահվածքը, նույնը շարունակելու եք։ Չէ, չեմ շարունակի, բայց ես 100% համոզված եմ, որ իրան առողջական ոչ մի պրոբլեմ չունի։ Որտեղից ձեզ այդ համոզմունքը։ Եթե ինքը առողջական պրոբլեմ ունենա, գոնե իրան մայրը կիմանա, չէ՞, մայրն էլ չգիտի։ Չէ, մայրը քիչ առաջ հեռախոսազրույցի ժամանակ ասել, որ ոչ միայն տեղյակ է ինքը, այլ նաև տեղյակ է ձեր որդին, որտեղ է դուստրը եւ ինչով է զբաղված։ Երևանից զանգում են, մամային ասում են, աղջիկը տանգիտակից հասցնում ենք Մոսկվա, հա, մայրն էլ ասում է՝ տարեք, նոմա տենց։ Տենց բան լինում է։ Իհարկե համամիտ եմ, որ այստեղ ամենամեծ թյուրիմացյունը ինչպես ձեր համար, այնպես էլ մեր համար ձեր հարցի կարծիքալ հիվանդության գաղտնիությունն է։ Եթե մարդը հիվանդ է եւ ունի այնպիսի մտերիմ հարազատներ, որին վստահում է իր երեխային ձեր դեմքում, նա երևի կարող է վստահել նաեւ իր հիվանդության պատմությունը եւ իր հիվանդության պատճառները։ Այսինքն երեխան նրա համար ամենաթանկ բաներից մեկն է, կարող է ձեր տղան ձեզ վստահել, բայց իրականությունը չի կարող ձեզ վստահել։ Չի կարող գա ասել եւ մայրիկ ջան, գիտես ինչ, ես եւ Անին բաժանվեցինք, բայց այսօր Անիի հետ այսպիսի պատմություն կա։ Կամ մայրիկ ջան, քանի որ դու այնքան բարի ես, որ իմ երեխային պատրաստես պահել, խնդրում եմ տիրապետիր նաև այսպիսի ճշմարտությանը։ Դրա համար անկախ դրանից, թե օրենքը այդ մասին ինչ է ասում, ես պետք է նշեմ եւ հաստատեմ, որ տգիտության առաջին նշանը դա ամոթի իսպար բացակայությունն է։ Ո՞տ ձեր տղան եւ ո՞տ ձեր հարսը ամոթի նշուլ նույնիսկ չունեն, երեխային տվել են ձեզ եւ իրենց հետույքն են ձեր շուրջ տվել։ Երեխային պահից մնացած հարցերում դու առանձնացնես։ Այսօր երբ որ երեխան իրանց մոտ լինի, ես ավելի անհանգիստ կլինեմ։ Դե փառք Աստծո, գոնե այդ առումով ձեր հանգստությունը ապահոված է, որ երեխան ձեզ մոտ է։ Հա, այնքա ապահով, երեխան իմ մոտ է, ես շատ լավ եմ ինձ զգում։ Բայց միևնույն ժամանակ հիմա տեսեք, մենք օրինական մի հատ շատ լուրջ խնդրի առաջ ենք կանգնած։ Տատը, Լիլիթ, օրինական ի՞նչ հիմքով է այսօր երեխայի խնամքով զբաղվում։ Տատը ոչ, չէ, մյուս օրը, մյուս տարիս կավելի կոնկրետ, հա, դպրոցի հարցն է, չկան ծնողները։ Օրինական դաշտում հիմա, չգիտեմ, հազար ու մի հարց կարող է լինել։ Ի վերջո ինչու պիտի տատիկի մոտ լինի այդ երեխան առանց որևէ հիմքի։ Իրավական առումով բնականաբար տատը ոչ մի իրավունքություն չունի երեխայի խնամքով եւ դաստիարակությամբ զբաղվելու, մինչ այն պահը, քանի տվյալ համայնքի ղեկավարությունը, այսինքն խնամակալության եւ հոգեվարության խորհուրդը, չի կայացել այնպիսի որոշում, որով տիկին հանդիսանալու է իր թորնիկի խնամակալը։ Ինչպես ես իրենց խոսքում հասկացա եւ տեղեկացա, նման որոշում առկա չէ, հետեւաբար այս պահին պարզապես բարի կամոք է
երեխան գտնվում տատու մոտ։ Իհարկե հիմնականում դպրոցները ղեկավարությունը նաև դպրոցների ուսուցչական կազմը ծանոթ լինելով ծնողներին եւ երեխաների մերձավորազգականներին ընթառաչում են եւ երեխաներին ընդունում են դպրոց, բայց ասեմ որ տվյալ դեպքում ոչ մի ընթառաչել է եւ օրենքի սահմանում որևէ կերպ չի հիմք ունի, որպեսզի տատը տվյալ դեպքում հանդիսանա երեխայի խնամակալ եւ ուղեկցի, ինչպես ասում են, դպրոց իրավական առումով ուղեկցել։ Իհարկե տատիկների ամենալավ պարտականությունը կարծում եմ պարտորեն են դա անում դպրոց թորնիկին ուղեկցել, բայց տվյալ դեպքում միայն իր ծնողները պետք է հրաժարվեն երեխայից, որպեսի երեխայի խնամքը եւ դաստիարակությունը հանձնվի տատիկին։ Մյուս տարբերակում, ինչպես հորեղբայրը պահանջեց, պետք է ծնողին զրկեն ծնողական իրավունքներից։ Մի քանի րոպեից մեր տաղավարում փորձենք հասկանալ, ինչպես է դասավորվելու 5-ամյա Անյուտայի ճակատագիրը։ Արդյոք պետք է սպասել հայրիկի արձագանքին այս ամենից հետո եւ մայրիկի վերադարձին։ Փոքրիկ դադարից հետո կհանդիպենք քննարկելու սա։ Նա ով ուզում է, անում է ավելին, քան նա ով կարողանում է։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ են անելու իրենց ուժերի սահմանում բոլոր նրանց համար, ովքեր դրա կարիք ունեն։ Վերադառնում ենք տաղավար։ Նարե, անընդհատ խոսում եք պատկան մարմիններից, բայց շատ դեպքերում ծնողը ինքն է պատկան մարմինը իր երեխայի։ Առաջին դաստիարակությունը երեխան ստանում է իր ծնողից։ Հիմա ես ուզում եմ խոսենք այն շղթայի մասին, որը ծնողից երեխա փոխանցվել է, ինչպես է ստացվում տիկին Նորայի դեպքում։ Մի որդուն մենք հիմա տեսնում ենք այստեղ։ Այս տեսակ, մյուսին լսում էինք այն տեսակ։ Եվ նույնն էլ կարծես պարտականության առումով Արմանը բացարձակ չի զգում սեփական դստեր հանդեպ։ Բացարձակ։ Չափազանց գնահատում ենք, որ դուք բարոյականության առումով, մեր արժեքների առումով մեզ միշտ բերում եք հավասարակշռության, որովհետև մեր բորբոքումները միշտ ինչ-որ պատճառի հետևանքային կապ գտնելու համար է, բայց եթե իսկապես թափ նայենք, այստեղ ինչքան հասկանում եմ, ընդհանրապես որևէ մեկը ուղիղ պատասխանատուներից ընդհանրապես մտահոգվածություն չունի, անգամ դստեր մայրը, ով եթե իհարկե այդպիսի հիվանդությամբ դուստր ունի, պետք է լուրջ լիներ անհանգստացած, առավելևս ամուսինը, որ այդպիսի կին ունի, եւ ել չեմ ասում կարեւորը, որ երեխայով կարելի ասել ոչ ոք չի զբաղվում, առնվազն նրանք, ովքեր պատասխանատու են, բայց այնուամենայնիվ որքան էլ մենք միշտ գտնենք ծնողի անկախ սեռից պատասխանատվությունը, թե ինչու են այդ դեպքում երեխաներ ունենում, երբ թողնելու են տատերի, հարևանների, առավել եւս պետության հոգացության ներքո, մենք պետք է հասկանանք, թե որտեղից է այդ բացարձակ գիտության արդյունքում երեխայի կամ ընտանիքի մասին բացակայող պատկերացումների արդյունքում նման իրավիճակը առաջանում, եւ ինչու մինչ օրս ոչ մի պատկան մարմին չի զբաղվել ոչ մորով, ոչ հորով, որպեսզի հասկանան այդ անպատասխանատուները արդյունքում ինչ որ կերպ գոնե օրենքի առջև այդ երեխայի համար պատասխան տալու են, թե ոչ։ Ես ուզում եմ միասին փորձենք հասկանալ, Արկադի, ի վերջո տատիկը կմեծացնի, հորեղբարը կողքից թևու թիկունք կլինի կնոջ հետ։ Ըստ ձեզ Արմանի հարցերի պատասխան տալու ունակությունը հասկացաք, թե ինչ կերպ է ժխտողական քաղաքականությունից սկզբից մինչև վերջ։ Ինչ կերպ է ըստ ձեզ լուծվելու երեխայի հարցը։ Լավագույն տարբերակը երկու ծնողին էլ զրկելն է։ Այստեղ խնդիրը բարոյականության, անբարոյականության հարցը չի, ինձ համար երեխային չհետևելը ուղղակի երեխայի մասին օգ չտանել ավելի մեծ անբարոյականություն է, քան թրև գալը կամ եւ այլն։ Դրա համար այստեղ պետք չի դնել բարոյականության ինչ չափանիշներով են գնահատում, բայց նույնն էլ հայրը, չգիտեմ, ինչի հայրը կասկածում է, որ իր երեխան է։ Որտեղ մեկել է դեպքում կարող է ասենք այդպես անտարբեր վերաբերվում լինի, որտեղ շատ հենց փոքրուց է երեխասեր ա եղել ու բայց ինչը փոխվեց, որ իր երեխայի նկատմամբ իր ամսվա մեջ ինքը ահավոր փոխվել ա, էլ ինքը ինքը չի հասկացա եղել ինչ որ պատճառ, որից հետո ինչ որ իր վերաբերվումը փոխվեց։ Ըստ երևույթին դեք իսկ դուք համոզված եք, որ ձեր հարսը ողջ է, ինչ որ մեկը հարսի անհայտանալուց հետո նրա ձայնը լսել ա կամ մայրը կամ ամուսինը կամ դու շատ հաճախակի սայթ համտնում, շատ հաճախակի սայթում դուք իրա չեք տեսնի, տեսնեք մեկը մտել է, բայց ով է մտել։ Իրա սայթը, ինքը գոստի է գալիս։ Իրա սայթը ով ասեք կարող է մտնի, հարգելի՛ս։
որ հիվանդա ես տա շղթում եմ հայ սոխոս։ Չէ, հիվանդա, բայց ոչ չէ։ Որ չէ, իրան։ Ահա մեկը տվել սպանելա, հիմա էլ պահում են։ Եթե հիվանդա, ես իրա մորա մամային ասել եմ, ասա ես էլ օգնեմ, ասա ես էլ օգնեմ։ Ասած ինչ հետաքրքիր չի այդ մասին մի խոսքը։ Իրոք, եթե կատակը դնենք մի կողմ, էմոցիաներ էս ամեն ինչի ցանենք, դա եւս մի հարց է, որ առաջանում է։ Շատ հնարավոր է, բազմաթիվ անհասկանալի հանցագործություններ կան, երբ որ մի մարդ անհայտ կորում է, կորում է, երբեք չեք իմանում, թե ինչա, ուր է ի վերջո այդ աղջիկը։ Ես կարամ մի հատ։ Չի հետաքրքրում նրան արդյոք իր երեխան, իր այդ ցանը հիվանդությունից նույնիսկ մի օր նա չի ապակինվել 3 ամսվա ընթացքում։ Մոտավորապես տարուկես առաջ իմ հարսը տղայիս այս մյուս տղայիս կնոջ հետ հարսիս հետ դեց մոտիկ են եղել էլի իմ այս տղայի հարսը շատ խելացի աղջիկա չափից դուրս խելացի աղջիկա ու ինքը միշտ ասում է մամա անին ինձ միշտ ակնարկում էր այս երեխան մեկը սուսան դու ես է վերջում պահելու ես ինչ էլ որ անեմ դու ինձ չմեղադրես բայց իմ երեխու լավ կպահես Լիլի ջան, նախ պատրաստում էին հող այն ամենի, ինչ վաղուց արդեն պլանավորված էր։ Հրաժան, կներեք, էլ ես լիցին մեկ հարց, իրավական օրը մենք կարող ենք իմանալ օթանավականից արդյոք անի երկրից բացակայել է, թե չի բացակայել։ Հարցում ազգային անվտանգության ծառայություն համապատասխանաբար կերպով պատասխանը կլինի արդյոք վերոնշյալ անձը այն ժամանակահատվածի մասին, որ խոսվում է Հայաստանի Հանրապետության սահմանները հատել են, թե ոչ, շատ պարզ մի հարցման տեսակ է դա։ Իսկ պարզապես հայտարարություն ոստիկանությունում։ Եվ այո, մյուս տարբերակը, որ ես քիչ հետո ցանկանում էի առաջարկել ձեզ հայտարարություն ոստիկանությունում, եթե դուք չեք իմանում, թե որտեղ է ձեր հարցը գտնվում կամ չկան մարդիկ, որոնցից կարող եք ովև է տեղեկատվություն ստանալ նրա անձի վերաբերյալ, նրա ողջ լինելու, գտնվելու վայրի վերաբերյալ, ապա դուք կարող եք պարզապես ոստիկանություն հայտարարություն տալ, ոստիկանությունում պատշաճ ձևով համապատասխան բաժինը կկարողանա տեղեկատվություն վերցնել եւ հանձնել ձեզ, իսկ քանի որ դուք գտնվում մերձավոր ազգական երեխաները այս պահին երեխայի հոգսով ու դաստիարակությամբ դուք եք զբաղվում, գտնվում է ձեզ մոտ, դուք լիարժեք իրավունքներ ունեք այդ հայտարարությունը ոստիկանությունում տալ, եթե նման խնդիրներ կա։ Եվ հետո ժամանակ անց, երբ որ սկսվի պայքարը ու աստված գիտես ում հետ, չգիտես ում հետ, դուք պիտի ապացույցներ ներկայացնեք, դեռ որ երեխան կոնկրետ ժամանակահատված ձեր հետ է ապրել, այնպես որ առանց վարքյան հապաղելու է պետք անել։ Եվ ոստիկանության հայտարարությունը, եւ մնացած բոլոր իրավական հարցության մեջ քայլերը։ Իսկ միգուցե ձեր տղան է սպառնել, որ ոստիկանություն չդիմեք։ Ինձ թվում է դուք շուտ կդիմեք ոստիկանություն։ Ձեր տղան սպառնել է, որ անկարճ չդիմեք ոստիկանություն։ Չէ, ուղղակի ասում եմ, ձեզ գործ չունեք։ Ինչ։ Ձեզ գործ չունեք։ Չէ, դուք այսօր այնքանով գործունեք, որ տվյալ դեպքում երեխան գտնվում է ձեզ մոտ, ձեր հոգատության ներքո։ Դա նշանակում է, որ անուղակի կերպով դուք գործունեք եւ իրավասու եք այդ հայտարարությունը ոստիկանությունում հայտնելու։ Աստված մի արաստը, եթե երեխայի հետ ինչ որ մի բան պատահի, դուք իրավական առումով ոչինչ իրավունք չունեք անելու այդ երեխայի։ Եվ բացի այդ, եթե երեխայի հետ եւս ինչ որ մի բան պատահի, ողջ պատասխանատվությունը ընկնելու է ձեր վրա։ Որովհետև դուք պարտավոր եք անմիջապես, եթե երեխայի ծնողները որևէ տեղեկատվություն չեն տվել իրենց գտնվելու վայրի եւ անձի վերաբերյալ, դուք պարտավոր եք անմիջապես պատկան մարմինեն, ինչպես մեր շատ սիրելի Նարենը հաճախակի սիրում ասել, հայտնել նրանց երեխայի ձեզ մոտ գտնվելու մասին, հայտնել, որ ցանկանում եք որևէ իրավական ձևակերպում տալ երեխայի ձեր մոտ գտնվելու մասին եւ ինչպես նաեւ հայտնել, որ ցանկանում եք, ինչպես ձեր կրծեր որդին հայտնեց, երեխայի ծնողներին զրկել հողական իրավունքից։ Եվ այս պահին ցանկանում եմ նաև մեր հարգարժան Արկադիի խոսքը լրացնեմ։ Այո, ծնողական իրավունքից կարող եք այդ հիմքով զրկել, եթե դուք ապացուցեք, որ երկու ծնողներն էլ հրաժարվել են երեխայի դաստիարակությամբ զբաղվելու եւ իրենց վարքով կարող են բացական օրինակ հանդիսանալ երեխայի համար։ Իսկ տվյալ դեպքում ինչպես դուք եք հայտնում, ես կրկնում եմ այդ նախադասությունը, ինչպես դուք եք հայտնում, չգիտեք նրանց գտնվելու մասին, սակայն այս պահին նաև ընկերն ասաց, որ իրենց տանը ապրում երեխայի հայրը, այսինքն դուք մեծ հնարավորություն ունեք երեխայի հոր հետ հանդիպելու եւ քննարկելու այդ հարցը։ Ոչ մի ձև։ Մեկ-մեկ ասում է աներ է սա զանգը, բայց ես կարամ եմ թեման բացեմ։ Այո, շատ կարևոր թեմա է։ Խնդրեմ, ի՞նչ թեմայի մասին է խոսքը։ Մի քան մոռացեք, ունդի օրը։
Սննդյան օրն է երեխայի մոտ մոռացել։ Կամ երեխայի մասին է մոռացել, ինչի մասին։ Մի քանի ամիս առաջ ես գնացի տղայի տունը, զոքանչի տունը, ինչ-որ տանը մեջ խոսած պարտքերի հետ կապված ինչ-որ բալարվածություն, այ եղել գնացել եմ, տեսնեմ ինչ հաշիվ ա եղել։ Իր զոքանչը ասաց, գիտես, ասում ա, նորա բաներ կա, դու չգիտես, բաներ կա, դու չգիտես, ուստեց շատ երկար, երկար տանտերն էլ հենց իմ կողքը կանգնած ա եղել։ Ասում եմ, ասա իմանամ, էդ ինչ ա, որ չգիտեմ։ Քո ես 100% համոզված եմ, որ քո աղջիկը, ու ես տենց ասել եմ, ես կարող եմ անպատասխանատու եմ ասել, բայց ասել եմ, բայց համոզված եմ, որ ասել եմ, ես որ համոզված չնեմ, չեի ասի, ասի, քո աղջիկը Արամիկի հետ ավելի շատ մեծ կապեր ունի, քան իրա մարդու հետը, ասաց, Արամիկը իրա աղբերն ա, ասի, ոնց, բա դու չգիտես, ասումա, Անին ես չեմ բերել, ասում եմ, ով ա բերել, Անին ծնվել ա հիվանդանոցում, իմ երեխեն էլ այդ պահը ծնվել ա, մահացել ա, տվել են այդ երեխեն ինձ, ես չգիտեմ, ուստեց հեքիաթ է, բրազիլական ինչ-որ մի կինոյի սերիալ հեքիաթ է։ Հարգելի պարոն Մուրադյան, հարգելի փորձագետներ, հարգելի հյուրեր, քանի որ իսկապես ինձ համար համենայն դեպս այս հաղորդումը բավականին լուրջ հաղորդում էր, իրավական լուրջ թեմաներ քննարկվեցին, ես առաջարկում եմ մեր հյուրերին կիսաբաց լուսամոտներ բարեգործական ծրագրի շրջանակներում օգտվել դիվանան միջազգային իրավաբանական ծառայությունից եւ իրավ հասցնում եմ այդ պահին ցանկանում վերցնել ինձ վրա, որ անձամբ զբաղվեմ այդ երեխայի հետ կապված բոլոր խնդիրներով, ինչպես նաև ծնողների հետ կապված խնդիրներով։ Խնդրեմ։ Ես ճիշտ ասած մտահոգված եմ երեխայի դաստիարակությամբ։ Ես կարծում եմ, որ ինչպիսի պայմաններում ուզում այսօր նրա մայրը ի հայտ գա եւ հայրը, ես կարծում եմ, որ երկուսն էլ շատ չափից դուրս անպատասխանատու մարդիկ են։ Որտեւ եթե մայրը մեկնել է արտագնա աշխատանքի իր ամուսնու համաձայնությամբ կամ ամուսնու կամքից դուրս, եւ եթե հայրը այդ ամեն ինչը գիտի, միակ բանը, որ նա պետք էր անել, այս ամբողջ պատմության մեջ պարզություն մտցնել եւ որպես որդի ձեզ խնդրել, որ դուք հետևեք երեխային եւ չգնեք այդպիսի թյուրիմացիա մեջ։ Ամեն դեպքում ես ձեզ հորդորում եմ, երբ էլ ի հայտ կգան նրա բիոլոգիական ծնողները, ինքները ձեզ հարց տվեք, արդյոք այդ մարդիկ կարող են երեխա դաստիարակել։ Դուք երեխա ունեք։ Ոչ։ Ձեր ընկերոջը որ տեսնեք, ասեք, որ դու հայր կոչվելու իրավունք չունես ու առհասարակ դու իրավունք չունես ապրելու։ Մարդը երազում են երեխա ունենան, ինքը երեխան երեխան չի տվում։ Ձեզ առողջություն եմ աղթում ու Աստված տա ձեր թորնիկին մեծացնեք եւ հասցնեք իր նպատակին։ Երջանկություն ձեզ։ Ինձ այնուամենայնիվ մի հարց մինչև վերջ մտատանջում է։ Երբ որ մարդ առողջական խնդիր է ունենում, մանավանդ նման տեսակ լուրջ, ինչպիսին որ հայտարարվեց Անիի մոտ, մարդ միանշանակ փոխում է իր վերաբերմունքը ցանկացած բանի եւ փորձում է նույնիսկ եթե սխալներ է ունեցել, դրանց լուծման տարբերակներ գտնել։ Խոսքը անցյալին է վերաբերում, գուցե եւ ներկային, բայց չի հրաժարվում հաստատ ամենաթանկ բաներից։ Իմ համար զարմանալի է, որ բոլորը այս պատմության մեջ փորձում են Անի ով լինելը, որտեղ լինելը եւ ինչ կարգավիճակում լինելը գաղտնի պահել։ Անի, եթե դա իրականում ձեր մեղքով չէ եւ ձերանից անգիտակից այս ամենը տեղի է ունենում, ես կխնդրեմ դուք կապվեք կիսաբաց լուսամուտների խմբագրության հետ։ Եթե դուք զանգարում եք Հայաստանի 060 50 33 17, եթե արտերկրից +374 60 50 33 17, մեզ շատ հետաքրքիր է ձեր որպիսությունը եւ ձեր դիրքորոշումը հարցի, իսկ ավել կոնկրետ ձեր 5-ամյա դստեր վերաբերյալ։ Ես հուսով եմ, որ դուք կընդունեք կիսաբաց լուսամուտների եւ լիվաման միջազգային իրավաբանական գրասենյակի առաջարկած օգնությունը եւ մենք հնարավորություն կունենանք այդ օգնության ձեռքը ձեզ մեկնելու իրավական հարցության մեջ հարցին լուծում տալու համար։ Այսօր այսքանը, բոլորին հաջողություն, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, մենք պատրաստ ենք լսելու ձեզ, ձեր խնդիրը դարձնելով մերը, ձեր ցավը կիսելով եւ իհարկե այդ ամենը յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։